ամենաանտիրը կամ ոչինչ։ Օղի H2 ջրի պես է խմվում։ Toulouse 3 համալսարանի de l'Institut national polytechnique de Toulouse, ինչպես նաև Թուլուզի պոլիտեխնիկական ազգային ինստիտուտի պարոնայք նախագահներ։ cher Monsieur Cros, qui avait travaillé jour après jour à ce projet, Հարգելի պարոն Կրո, որ օր-օրի աշխատել է այս ծրագրի վրա, et cher Monsieur Pouzin, qui nous fait l'honneur d'être parmi nous aujourd'hui, եւ հարգարժան պարոն Պուզեն, որ այսօր ձեր ներկայությամբ պատվել եք։ L'Arménie vous accueille pour le forum économique de la francophonie qui se tient en ce moment même à Toumo. Հայաստանը ձեզ այս պահին հյուրընկալում է այս պահին, հենց այս պահին Թումո կենտրոնում ընթացող ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի շրջանակներում կազմակերպված տնտեսական ֆորումի շրջանակներում, Mais nous avons voulu contribuer à cette semaine absolument exceptionnelle que vit l'Arménie. Բայց մենք էլ ցանկացանք մեր բաժին մասնակցությունը բացառիկ այն պահերին, որ այսօր ուրեմն ապրում է Հայաստանը, En organisant à l'ambassade la signature du protocole d'accord pour la création d'un centre de calcul national de haute performance. եւ մեր մասնակցությունը որոշեցինք արտահայտել Հայաստանի Հանրապետությունում գերարագ, գերճշգրիտ հաշվողական կենտրոնի հիմնադրման ուղղված փաստաթղթի ստորագրմամբ։ Ce protocole d'accord vient renforcer une coopération académique et scientifique déjà très dense entre le monde universitaire toulousain et l'Académie des sciences arméniennes. Այս համաձայնագիրը գալիս է իր բաժին ամրապնդումն ու հզորացումը բերելու այն համագործակցության ուրեմն փաստաթղթին, որը ստորագրվել է Թուլուզի բուհական ուրեմն հաստատությունների մի կողմից եւ մյուս կողմից Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ակադեմիայի միջև։ Une coopération lancée en 2003 par l'Institut de recherche en informatique de Toulouse, dont je salue la présence ici du directeur. Համագործակցություն, որը մեկնարկեց դեռևս 2003 թվականին Թուլուզի ուրեմն պոլիտեխնիկ հետազոտությունների ուրեմն ինստիտուտի ամիջական նախաձեռնությամբ իդեպ Առիթից օգտվելով ողջունում եմ այդ ուրեմն հաստատության տնօրենին այստեղ։ Et scellé par un accord cadre signé à l'Élysée le 8 mars 2017 en présence des deux chefs d'État français et arméniens. Համաձայնագիր համագործակցության ուղղված, որը 2017 թվականի մարտ ամսին Ելիսեյան պալատում ներկայությամբ Հայաստանի եւ Ֆրանսիայի ուրեմն ղեկավարների եւս մեկ անգամ ամրագրվեց։ Nouvelle étape dans cette coopération de longue date, la donation d'un supercalculateur de type EOS à l'Académie des sciences arméniennes a été proposée par les universités de Toulouse comme une suite logique à donner à la signature de cet accord cadre. Որպես արդեն իսկ երկար տարիներ ուրեմն տևած այս համագործակցության տրամաբանական շարունակություն, նախանշվեց մեկ նոր փուլ, այն է որոշումը Թուլուզյան համալսարանների կողմից EOS մագնիշի գերհզոր համակարգիչ նվիրաբերել Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ակադեմիային։ Il y a plusieurs mois, les présidents des universités de Toulouse ont ainsi notifié par lettre à l'Académie des sciences d'Arménie une promesse de don à laquelle l'Académie a bien voulu répondre favorablement. Սրանից մի առժամանակ առաջ, մի քանի ամիս առաջ նմանատիպ ուրեմն սարքավորման կերհզոր համակարգչի նվիրաբերման մասին Թուլուզի բուհական միջավայրի ներկայացուցիչները նամակով գրությամբ իրազեկեցին Գիտությունների Ակադեմիային Հայաստանի Հանրապետության, որի կողմից հետևեց դրական պատասխան։ Alors bien que les modalités pratiques du transfert du supercalculateur restent encore à définir, le protocole que vous allez signer aujourd'hui permet d'ores et déjà de poser les jalons d'une coopération de long terme dans différents domaines. Չնայած որ դեռևս այդ գերհամակարգչի Հայաստան ուրեմն տեղափոխման նառնչվող ուրեմն պայմանները դեռևս սահմանված չեն, այդուհանդերձ նմանատիպ արձանագրությամբ ստորագրությամբ կարելի է փուլանշել երկար տարիներ հուսանք տևող համագործակցության, որը ուրեմն ցանկանում է վարել Հայաստանը Ֆրանսիայի հետ։ Domaine aussi prometteur que le calcul haute performance
l'analyse des métadonnées et l'intelligence artificielle. Այնպիսի ուրեմն համագործակցության եզրեր հնարավոր, ինչպիսիք են, այսինքն բարձր ճշգրտությամբ հաշվարկներ, մեծածավալ տվյալների ուրեմն հավաքագրում եւ վերլուծություն եւ արհեստական ինտելեկտ։ L'enjeu, en effet, n'est pas seulement de livrer une machine à l'Arménie. Խնդիրը միայն չի կայանում, թե ինչպես Հայաստան հասցնել այդ սարքը, mais de coopérer avec l'Arménie pour faire émerger un centre national de calcul haute performance այլ նաև համագործակցել օգնել Հայաստանին, որպեսզի Հայաստանում հիմնվի մեծ բարձր արտադրողականության հաշվողական կենտրոն։ et donc de créer un écosystème institutionnel propice à une exploitation optimale de cette machine Եվ այս առումով բնականաբար իզորու լինել ստեղծելու մի ողջ ինստիտուցիոնալ էկոհամակարգ, որը նպաստավոր կլինի շատ բարդ գիտական խնդիրներ վերլուծական et իրականացնելու։ d'en faire une source d'application concrète dans des domaines aussi variés que la météorologie, l'agriculture, l'irrigation ou la sismologie. Եվ ավելի կիրառական լայն հնարավորությունների ուրեմն դաշտ ստեղծել նման ուրեմն սարքավորման տեղադրման համար այնքան տարբեր ոլորտներում, ինչպիսիք են ասենք ոռոգումը, գյուղատնտեսությունը, սեյսմոլոգիան, Et grâce à ce projet, grâce à la mobilisation des universités de Toulouse, la France peut être à la hauteur de l'autre révolution arménienne, la révolution numérique. Իսկ շնորհիվ Թուլուզյան համալսարանական միջավայրի այս նախաձեռնությամբ Ֆրանսիան կարող է նաև իր բաժին մասնակցությունը ցուցաբերել մեկ այլ հեղափոխական այսպիսի մի դրսևորման մեջ Հայաստանում, այն է թվայնացման ուղղված կամ թվայնացմանը միտված այդ հեղափոխությունը։ Depuis ma prise de fonction à Yerevan en tant qu'ambassadeur, il y a un peu plus d'un an, je suis impressionné presque quotidiennement par le potentiel de l'Arménie en matière de nouvelles technologies. Ահավասիկ արդեն մի փոքր մեկ տարուց ավելի ինչ ստանձնել եմ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանի ուրեմն գործառույթները անդադար չեմ դադարում զարմանալով եւ հիանալով տեղեկատվական ոլորտների Հայաստանի ունեցած պարունակած ներուժով։ Je crois que la présence de M. Pouzin en Arménie aujourd'hui témoigne de la réalité de cette révolution numérique. Եվ կարծում եմ, որ այսօր պարոն Պուզենի ներկայությունը Հայաստանում գալիս է եւս մեկ անգամ վկայելու թվային ոլորտի այդ հեղափոխության իրողությունը։ L'Arménie dispose de la ressource naturelle la plus précieuse qui soit, Հայաստանը ունի ուրեմն բնականներից ավելի բնականը չկա, երևի թե ռեսուրսներից մեկը, les cerveaux de sa jeunesse. իր երիտասարդության ուղեղները։ Et c'est pourquoi nous faisons du numérique un axe désormais prioritaire de notre coopération. Եվ երևի թե սրանով է պայմանավորված, որ մենք համարում ենք այսուհետ մեր համագործակցության գերակա առանցքներից մեկը, նաև համագործակցություն թվայնացման ոլորտի շեշտադրությամբ։ Il y a quelques semaines a ouvert la 5e filière de l'université française en Arménie dédiée à l'informatique et aux mathématiques appliquées. Սրանից մի քանի շաբաթ ընդամենը առաջ Հայաստանում ֆրանսիական համալսարանը բացեց իր նոր 5-րդ ֆակուլտետը՝ ինֆորմատիկա եւ կիրառական մաթեմատիկա։ La France veut accompagner cette révolution et la France veut faire en sorte que cette révolution se fasse aussi en langue française. Ֆրանսիան բնականաբար պիտի փորձի աջակցել, ուղեկցել այդ թվայնացման ուրեմն հեղափոխությանը եւ պիտի իր բաժին օժանդակությունը ցուցաբերի, որպեսզի այդտեղ կատարվող աշխատանքները նաեւ ինչ որ միտեղ ընթանան ֆրանսերեն լեզվով։ Donc il est très symbolique de signer ce protocole alors que se tient à Yerevan le sommet de la francophonie, le forum économique de la francophonie. Շատ ուրեմն խորհրդանշական է այս առումով, որ այս պահին քիչ հետո հետևող արձանագրության ստորագրությունը տեղի է ունենում հենց այն ժամանակ, երբ Հայաստանում տեղի է ունենում ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովը եւ տնտեսական ֆորումը այդ շրջանակներում։ Et cette coopération se fait dans les deux sens, puisque comme vous le savez, un centre TUMO a ouvert à Paris il y a quelques semaines. Եվ գիտեք երևի թե, որովհետեւ խոսքը գնում է երկու ուղղություններով ուրեմն տեղի ունեցող համագործակցության մասին, գիտեք երևի իրազեկվել եք, որ մի քանի շաբաթ առաջ ընդամենը Փարիզում բացվեց
Թումո կենտրոն։ Ce qui veut dire que tous les supports pédagogiques de TUMO sont désormais traduits en français et sont prêts à être diffusés dans l'ensemble du monde francophone. Մի բան նշանակում է հետևյալը, որ ուրեմն կրթական բոլոր դիդակտիկատ նյութերը, որոնք իրականացվում են, ուրեմն պիտի իրականացվեն Թումոյում, թարգմանված են արդեն ֆրանսերեն լեզվով եւ տրամադրության տակ են աշխարհի բոլոր վայրերում, որտեղ ուրեմն ֆրանսերեն լեզվով կնում է մասնագետների պատրաստում։ Et je pense que le mot TUMO va bientôt entrer dans le Larousse. Եվ ես կարծում եմ, որ Թումո եզրույթը երևի թե չի հապաղելու իր բաժին տեղը զբաղեցնել ֆրանսիական հանրագիտարանում, Լարուսի մեջ։ Donc aujourd'hui se donnent rendez-vous les nouvelles technologies, la francophonie, la signature du protocole. Ուրեմն ստացվում է այնպես, որ այսօր հանդիպում են համաձայնագրի արձանագրության ստորագրությունը, ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովը, Թումոն։ Et nous posons vraiment les jalons de ce que sera la coopération entre la France et l'Arménie dans les années à venir. Եվ մենք իսկապես հիրավի այս պահի դրությամբ նախանշում ենք այն հետագա փուլերը, որոնցով պայմանավորված կլինի հայ-ֆրանսիական համագործակցությունը ապագա տարիներին։ Et je suis très heureux de voir le rôle croissant qu'occupe Toulouse à travers ses différentes universités et institutions dans la coopération entre la France et l'Arménie. Եվ ես բնականաբար չեմ կարող իմ ուրախությունը չհայտնել առ այն, որ Թուլուզ քաղաքը իր բուհական միջավայրով պայմանավորված աճեց խորացնում է իր գիտական ոլորտի, կրթական ոլորտի համագործակցությունը ամենատարբեր ոլորտներում Հայաստանում։ C'est la preuve que la coopération entre la France et l'Arménie n'est pas seulement le fait des Français d'origine arménienne. Սա գալիս է ապացուցելու հետևյալ իրողությունը, որ հայ-ֆրանսիական համագործակցությունը պայմանավորված չէ միայն հայկական ծագում ունեցող ֆրանսիացիներով, Mais que, comme je le dis, comme je rappelle toujours aux Arméniens, vous avez en France 66 millions d'amis potentiels. Այլ, ինչպես ես սովորություն ունեմ յուրաքանչյուր անգամ ասելու Հայաստանում, դուք Ֆրանսիայում ունեք էլի 60 միլիոն ֆրանսիացիներ, ովքեր ձեր համակիրներն են։ Le président de la République, Emmanuel Macron, arrive cette nuit. Այս գիշերը երեկոյան ուշ ժամանում են Հայաստան նախագահ Մակրոնը իր տիկնոջ ուղեկցությամբ։ S'il avait atterri à 15 heures, il serait parmi nous. Եթե ժամը 15-ին ինքնաթիռը վայրեջ կկատարած լիներ, նրանք հաստատ այստեղ էին լինելու մեզ հետ։ Mais en tout cas, cette signature s'inscrit exactement dans la nouvelle orientation qu'on veut donner à notre coopération. Բայց այդուհանդերձ այս փաստաթղթի ստորագրությունը գալիս է եւս մեկ անգամ վկայակոչելու այն նոր ուղղվածությունը, որ մենք ցանկություն ունենք փոխանցելու կամ դրանով օժտելու հայ-ֆրանսիական հարաբերությունները։ La France, qui a déjà fait beaucoup de chemin avec l'Arménie, veut être au rendez-vous de la nouvelle Arménie. Ֆրանսիան, որը արդեն իսկ երկար ճանապարհ է անցել Ֆրանսիայի հետ, ցանկանում է անպայման ուրեմն նոր Հայաստանի հետ մեկտեղ ներկա գտնվել ու ուղեկցել նրան։ Merci beaucoup et merci de votre présence et merci encore une fois շնորհակալություն ձեր ներկայության համար։ à Monsieur Pouzin de parrainer par sa présence Եվ cette շնորհակալություն signature. եւս մեկ անգամ պարոն Պուզենին, ով որի համաձայնեց իր հովանավորչությամբ պսակել խնդրո առարկա փաստաթղթի ստորագրման արարողությունը։ Merci beaucoup. Շատ շնորհակալություն։ J'invite Monsieur le Président de l'Académie des sciences de la République d'Arménie, Monsieur Radik Martirosyan, à venir prononcer quelques mots. Ես հրավիրում եմ Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ակադեմիայի նախագահ պարոն Ռադիկ Մարտիրոսյանին իր խոսքը մոտենալ բարձրախոսին իր խոսքը ասել։ Շնորհակալ եմ։ Merci, Հարգելի պարոն դեսպան, Monsieur l'ambassadeur, հարգելի փոխնախարար, Monsieur le vice-ministre, հարգելի ռեկտորներ, chers donc recteurs et présidents, տիկնակ եւ պարոններ։ mesdames et messieurs, Այսօր մեր Գիտությունների Ակադեմիա, ես կարծում եմ մեր գիտական հանրության համար պատմական օր է։ je pense qu'aujourd'hui ce jour peut être qualifié comme un jour vraiment historique, non seulement pour l'Académie des sciences, mais aussi pour la totalité de la communauté scientifique. Որովհետեւ մենք արձանագրում ենք, լրացնում ենք նաեւ մեր համագործակցության պատմության մի նոր էջ։ Pourquoi? Parce que ce jour-là, on est en train de remplir
et donc de remplir une nouvelle page dans la coopération scientifique entre nos deux pays. Անցած մոտ 3 տասնամյակների ընթացքում Հայաստանի եւ Ֆրանսիայի գիտակրթական համակարգերի համագործակցության փայլուն էջեր են եղել։ Dans le courant des 3 dernières décennies, on peut dire que ces décennies ont été marquées par des projets mais vraiment brillamment réalisés en matière donc éducatif et scientifique plutôt. Իսկ ավելի կոնկրետ վերջին 15 տարիների ընթացքում Mais plus précisément dans le courant, ça fait déjà 15 ans, il est question d'une coopération. տարածաշրջանի համասարանների եւ ինֆորմացիայի ակադեմիայի մի քանի ինստիտուտների միջև ստեղծվել էր ջերմ համագործակցություն։ Et surtout pendant les 15 dernières années, il est question justement d'une coopération très étroite et chaleureuse qui s'était tissée au niveau des instituts et des structures scientifiques, foyers scientifiques, donc de l'Académie des sciences, avec leurs homologues ou partenaires de la région de Toulouse. Այդ համագործակցության արդյունքներից են բարձր որակավորման կադրերի պատրաստումը։ L'un des donc exemples de cette coopération, la formation vraiment donc des spécialistes de très haut calibre. Գիտական ծրագրերի մշակումը, L'élaboration de tout ce qui est cursus ou programme éducatif et scientifique. եւ այն ծրագրերը, որոնք նախատեսվում են առաջիկայում։ Et surtout les projets et les programmes qui visent l'avenir. Խոսելով այսօրվա օրվա կարևորության մասին, S'agissant de l'importance de la journée, որովհետեւ այս արարողությունը կատարվում է երկու շատ կարևոր միջոցառումների օրվան։ pourquoi? Parce qu'il est question justement d'un événement qui donc se passe et coïncide surtout avec 2 événements d'une importance particulière. Մեկը, որը ֆրանկոֆոնի հետ կապված համաժողովն է, Premièrement, le sommet de la francophonie, տնտեսական համագործակցության համաժողովը, le forum économique. եւ մեր ներկա գտնողներին ուզում եմ ասել, որ մի ընդամենը 1 շաբաթ հետո մենք նշելու ենք մեր ակադեմիայի հիմնադրման 75 տարիների հոբելան։ Et j'aimerais justement informer à tous ceux qui sont ici présents que dans une semaine, nous allons célébrer le 75e anniversaire de la création de l'Académie des sciences de la République d'Arménie. Հոբելանը նշանակում է ծննդյան օրը նշել։ Donc, qui dit 75 ans, dit justement donc célébrer l'anniversaire. Իսկ ծննդյան օրը ցանկացած օբյեկտ սիրում է ստանալ նվերներ։ Alors, donc, s'il est question d'anniversaire, tout intéressé donc veut absolument recevoir des cadeaux. Մեր գործընկեր համասարանների կողմից, De la part de nos partenaires, de nos universités partenaires, du gouvernement de la մեր République ծննդյան française. օրվան նվիրվում է այդպիսի շատ կարևոր մի գերհամակարգիչ, Donc, un super calculateur nous est offert à l'occasion de notre anniversaire. որը մենք մինչև հիմա չունենք, բայց ցանկանում ենք ունենալ։ Super calculateur qui, jusqu'à la date d'aujourd'hui, on n'en avait pas, alors que grand était notre souhait et désir d'en disposer. Որի հետ մենք կապում ենք մեծ հույսեր, Donc, un super calculateur vis-à-vis duquel nous avons beaucoup d'espoir. որը կօգտագործի հիմնարար գիտության տարբեր բնագավառներում, Un dispositif qui va absolument et sans doute être utilisé dans le domaine des sciences fondamentales. եւ հատկապես կնպաստի մեր գիտական արդյունքների ներդրմանը երկրի տնտեսության ասպարեզ։ Et d'autant plus va favoriser à l'insertion de tout ce qui est donné, récupéré ou cultivé ou élaboré par différents centres scientifiques, donc dans un réceptacle qui va servir au développement de ce pays. Հետաբար թույլ տվեք մեր
Խորին շնորհակալություն հայտնել Alors, մեր համալսարաններին de ce fait, permettez-moi donc d'exprimer donc mes remerciements à nos chers partenaires toulousains, à l'ambassade de France en Arménie, à son ambassadeur ainsi que à l'ensemble des effectifs de l'ambassade de France. Եվ դեսպանատան բոլոր աշխատողներին, ինչպես նաև երկրի ղեկավարին, որին մենք սպասում է մեր հանրությունը։ Ainsi que donc le président français qui est impatiemment attendu par la communauté arménienne. Շնորհակալ։ Merci. Toulouse Ուրեմն Polytechnique Ազգային ինստիտուտի նախագահ։ À venir prononcer quelques mots. Մի քանի բառել պարոն Սիմոնենը Գարդասանի, Monsieur le vice-ministre, պարոն փոխնախարար, Monsieur le président de l'Académie des sciences, պարոն Գիտությունների ակադեմիայի պարոն նախագահ, Monsieur l'ambassadeur de France en Arménie, Հայաստանում Ֆրանսիայի պարոն դեսպան, chers collègues, հարգելի գործընկերներ, Mesdames, Messieurs, տիկնայք, պարոնայք, au nom de l'ensemble de la délégation de Toulouse, je suis particulièrement heureux d'être parmi vous aujourd'hui en cette période particulièrement riche qui célèbre véritablement l'amitié entre l'Arménie et la France. Եվ ուզում եմ ավելացնել, որ Թուլուզի իմ գործընկերների պատվիրակության ուրեմն բոլոր անդամների անունից ես պարզապես ուզում եմ իմ բաժին խոսքն ասելով հետևյալը, որ ես իսկապես երջանիկ ու ուրախ եմ այս պահին, այս բացառիկ պահին, որն ապրում է Հայաստանը, գտնվել այստեղ ձեզ հետ միասին։ La signature de ce protocole réjouit tout particulièrement les établissements de l'Université de Toulouse pour deux raisons principales. Եվ խնդրոարարկա փաստաթղթի ստորագրումը առանձնահատուկ ուրախություն է պատճառում Թուլուզի համալսարանական միջավայրի ուրեմն հաստատություններին եւ երկու հիմնական պատճառներից ելնելով։ La première est qu'elle s'inscrit dans une continuité de coopération scientifique depuis une quinzaine d'années. Առաջինը, որ այն իսկապես ներգրվում է ահավասիկ արդեն 15 տարի շարունակվող գիտական համագործակցության շրջանակներում։ Une coopération qui s'incarne quasiment quotidiennement entre les personnels de l'Université Paul Sabatier, ceux de l'Institut national polytechnique de Toulouse et ceux du CNRS pour le côté français. Եվ համագործակցություն, որում ներգրավված են ուրեմն գիտական հետազոտությունների Ֆրանսիայի նկատի ունեմ ազգային կենտրոնը, Պոլ Սաբատիե ուրեմն համալսարանը եւ համալսարանական այլ ուրեմն հաստատություններ։ Tous ces établissements étant les forces vives de l'Institut de recherche en informatique de Toulouse. Եվ բոլոր այս հաստատությունները, որոնք իրենց գործունեությամբ, բնականաբար գործունեությունը համակարգվում է Թուլուզի ուրեմն գիտահետազոտական պոլիտեխնիկ ինստիտուտի ամիջական հսկողության ներքո։ Et qui s'incarne côté arménien évidemment par l'Académie des sciences. Իսկ բնականաբար համագործակցության մյուս կողմը, որը մարմնավորվում եւ ներկայանում է ինքնին պարզ է արդեն Հանրապետության գիտությունների ազգային ակադեմիայով։ Et donc cette collaboration se concrétise dans des projets de recherche, en des échanges d'étudiants de très bon niveau, de master, de doctorat. Եվ խոսքը գնում է համագործակցության մասին, որը բնականաբար ուղեկցվում է անմիջական շփումներով, լինի դա ուրեմն գիտնականների մակարդակով, լինի դա բնականաբար ուսանողների մակարդակով, դոկտորանտուրական մաստեր կուրսերի, ուսանողների բարձրակարգ ուսանողների ուրեմն փոխանակման ուրեմն շրջանակներում։ Ce sont également des échanges d'enseignants qui permettent véritablement de structurer, encore une fois, dans la durée, une coopération scientifique de haut niveau. Խոսքը գնում է նաև դասախոսական կազմի մակարդակով ուրեմն փոխանակումների մասին, որոնք բնականաբար ինքնին պարզ է իրենց ուրեմն գիտելիքները չեն զլանալու հետագայում իրենց սաներին փոխանցել։ La deuxième raison consiste dans le fait que par la donation de ce supercalculateur, nous permettons de donner un véritable avenir à cette coopération. Երկրորդ պատճառը պայմանավորված է հետևյալ իրողությամբ, որ այդ գերհզոր համակարգիչը նվերաբերելով մենք փորձում ենք գիտական զարգացման նոր տեսլական ու նոր հորիզոններ բացել Հայաստանի ապագայի համար.
En effet, comme l'ont souligné les précédents orateurs, le don de ce supercalculateur va permettre de travailler sur la question des données, qui est aujourd'hui, ces données étant des ressources et des richesses fondamentales. Եվ ինչպես երկու նախորդ բանախոսները նշեցին, այս սարքի օգնությամբ պետք է մշակվեն, հավաքագրվեն այնպիսի տվյալներ, որոնք իսկապես կարևոր թանկարժեք ռեսուրս են ներկայացնում ցանկացած երկրի տնտեսության համար։ Ainsi, nos collègues vont pouvoir approfondir les coopérations existantes en matière informatique. Եվ այս առումով մեր գործընկերները պետք է իզորու լինեն փոխանակել ինֆորմատիկայի ոլորտի իրենց ունեցած տվյալները, տեղեկությունները, mais aussi ouvrir de nouveaux champs à travers notamment la question de la météorologie ou de la sismographie. Եվ բացի այդ նոր հորիզոններ կունենան հնարավորություն իրենց առաջ ունենալու, ինչպես օրինակ seismologian եւ օդերևութաբանություն։ Et donc pour cet ensemble de raisons, encore une fois, je suis particulièrement heureux et mes collègues s'associent à moi pour vous dire le plaisir que nous avons à être ici pour concrétiser. Եվ երևի թե պայմանավորված հիմնականում այս երկու ուրեմն պատճառներով ես եւս մեկ անգամ ուզում եմ ընդգծել, որ ես էլ իմ գործընկերների հետ շատ ուրախ եմ, որ այսօր այս պահին ներկա եմ գտնվելու այս փաստաթղթի ստորագրմանը։ Et nous voyons cette signature véritablement comme une entrée vers un approfondissement de la coopération dans l'avenir. Եվ հանձինս այս փաստաթղթի նրա ստորագրումով մենք իսկապես տեսնում ենք, որ սա եւս մեկ անգամ մի նոր մուտք պետք է հանդիսանա, որովհետեւ մենք ել ավելի խորացնենք արդեն իսկ գոյություն ունեցող գիտական ոլորտի համագործակցությունը։ Je vous remercie. Շնորհակալ եմ։ Merci. Profitant de la présence exceptionnelle de M. Louis Pouzin, Շնորհակալ եմ բոլորից հետ, բայց օգտվելով նաև պարոն Լուի Պուզենի բացառիկ ուրեմն այդ ներկայությունից այստեղ այս պահին, l'un des pères fondateurs d'Internet, ինտերնետի հիմնարար հայրերից մեկը, j'invite M. Pouzin et Mme Chantal Lebrunet եւ ես հրավիրում եմ պարոն Պուզենին եւ տիկին Շանտալ Լբրունեին à venir prononcer quelques mots. մոտենան բարձրախոսին մի քանի խոսք արտասանելու։ Merci beaucoup de nous avoir invités ici. Շնորհակալություն, որ մեզ հրավիրել եք այստեղ։ J'espère que vous ne serez pas dépité par le fait qu'on connaisse très peu l'Arménie. Nous sommes venus ici il y a 2 ans. Ես պարզապես հույս եմ ուզում հայտնել, որ այդքան էլ հուսախաբված չեք լինի, որ Հայաստանը այդքան էլ լավ չգիտեմ։ Ամեն դեպքում 2 տարի առաջ առիթը ունեցանք, եղել ենք Հայաստանում, Mais l'Arménie a beaucoup changé. բայց Հայաստանը շատ է փոխվել։ Maintenant, au lieu d'avoir 2 ou 3 visites de laboratoire, maintenant nous avons des dizaines d'expositions à Toumi précisément. Եվ եթե այն ժամանակ 1 կամ 2 ընդամենը լաբորատորիան ներկային, այսօր դրանց թիվը անհամեմատ շատացել է, այդ թվում ավելացնենք նաև Թումո կենտրոնը։ Excusez, j'ai dit Toumi au lieu de Tumo. Կներեք, ես Թումի արտաբերեցի Թումոյի փոխարեն Թումո, հանձինս Թումո կենտրոնի։ C'est une direction très intéressante parce que, en plus du volontarisme de votre gouvernement, vous avez une magnifique diaspora qui peut rester solidaire et vous aider. Ես կարծում եմ, որ սա իսկապես հիանալի իրողություն է, ինչու, նաև այն պատճառով, որ բացի այն, որ ունեք ինքներդ ձեր սեփական ներուժը, ունեք նաև շատ հզոր մի սփյուռք, որը պատրաստակամ է ձեզ միշտ սատարելու, ձեզ միշտ օգնելու։ En quelques années, les gens qui vont mettre dans leur CV, leur curriculum vitae, Yerevan. Մի քանի տարի հետո ընդամենը բոլոր այն մարդիկ, ովքեր իրենց կենսագրական այն ռեզյումե կամ CV-ների մեջ կարող են նշել նաև Երևան անվանումը, Comme un centre de référence pour les systèmes de haute fiabilité ou bien haute résistance. ճիշտ այնպես Երևան, որը կլինի համարժեքը գեր ապահով տվյալների գծով մասնագետների պատրաստման
արժանավոր հավաստի որպես մի հասցե։ Bon, je voulais simplement vous remercier de votre attention pour notre passage là. Ես պարզապես կցանկանայի եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել ձեզ բոլորիդ, որ անմասն չթողեցիք մեր Հայաստանում գտնվելը, նկատեցիք մեր ներկայությունը Հայաստանում։ Je voulais juste ajouter que M. Louis Pouzin a été nommé homme numérique de l'année en Arménie, en Arménie il y a 2 ans. Ես պարզապես ուզում եմ ձեզ բոլորիդ հիշեցնել, որ երկու տարի առաջ ընդամենը Հայաստանում պարոն Պուզենը ուրեմն նրան շնորհվել է կոչումը թվային մարդ Հայաստանում, où il a reçu le Haïti Global Award, որտեղ ինքը հաստատել է այդ ոլորտի համար նախատեսված ՏՏ ոլորտի հատուկ մրցանակ։ Il a également été récompensé par le prix de la reine Elisabeth, comment ça s'appelle déjà Արժանացել է Engineering. il y a le grand prix de l'ingénierie et en tant que reconnaissance de père de l'Internet. Որպես ինտերնետի հայ եւ որպես ինժեներիայի ուրեմն նախակարապետ ստացել է նաեւ միավորված Միացյալ Թագավորության թագուհու Եղիսաբեթի կողմից նախատեսված հատուկ մրցանակ։ Et M. Pouzin est présentement en Arménie pour un autre projet qu'il a présenté donc au président arménien hier et que nous allons poursuivre dans les jours à venir. Եվ պարոն Պուզենի հայաստանյան այս անգամվա առաքելությունը նա Հայաստան է եկել մեկ նոր ծրագրով, որն ընդամենը 3 ներկայացրեց Հանրապետության նախագահին նոր ծրագիր, որը մենք մոտակա օրերին պետք է փորձենք արդեն, որին պիտի փորձենք ընթացք տալ։ Donc bon succès pour vos opérations futures et je vous dis à bientôt aussi. Ձեզ ուրեմն ամենայն հաջողություն ձեր ապագա բոլոր ծրագրերի համար եւ ասում եմ, որ մինչեւ նոր հանդիպում շատ շուտով։ Merci. Շնորհակալություն։ Merci, Monsieur Pouzin. Շնորհակալություն, պարոն Պուզեն։ J'invite désormais toutes les parties prenantes de cet accord Հիմա կհրավիրեմ բոլոր մասնակիցներին, ուրեմն խնդրո առարկա համաձայնագրի մասնակցող, à procéder à la signature de ce protocole. որպեսզի ուրեմն սկսեն արձանագրության ստորագրման արարողություն։